师傅其实是另一个人。Duk bolorit da gerek. Abrilin meki, Rüzer Gürsü Gişer ve ait mer tışnamu potenzi kuyçunerin sanza zırtva zay layna maştab korcu kuyçunerin yev irok data partume ambokç aşkarı ambokç mart kuyçuna yev iharke yarı çi potenzi kuyçunu çi bayc nesu çortva gane çeto da այս ոտնձգությունը, այս ագրեսիան իր մասշտաբով առաջինն է եղել։ Իհարկե ցավոք սրտի նաև ունենք կորուստներ, իհարկե ունենք հերոս նահատակներ, որոնք իրենց կյանքը զոհաբերեցին մեր երկրորդ հայկական հանրապետության անկախության ժամանակ պաշտպանելու համար, որոնց արժե մենք խոնարհվում ենք, մեր զորակցությունը ցավակցություն ենք հայտնում հարազատներին, մեր հերոսներին, մերձավորներին։ Եվ ես համոզված եմ, որ մենք դինելու ենք մեր զինվորի կողքին, բայց մենք նաև հպարտ ենք, որ ունենք այդպիսի հերոս զինվորներ, սպաներ, ունենք այդպիսի մարդունակ բանակ, որ կարողացավ, ուրեմն, դիմակայել այդ մեծ ագրեսիային, եւ ես կարծում եմ, որ մենք համապատասխան հարված տվել ենք մեր ճշտամուն, եթե մենք ունենք զոհեր, ապա իրենք ունեն մի քանի անգամ ավել զոհեր, բայց դա մեզ չի մխիթարում։ Իհարկե մենք չենք ցանկանում պատերազմ, մենք ցանկանում ենք խաղաղություն, բայց եթե լինի նման ագրեսիա, մենք պարտավոր ենք ուղղակի նաև պաշտպանել մեր սահմանները, մեր ժողովրդին, մեր երեխաներին, մեր ծնողներին, մեր ծերերին։ Սա է, մենք ցավ ենք ապրում, սկում ենք, եւ այսօր մենք այստեղ ենք մեր երեք հերոսնահատակների, հարազատների, մերձավորների, մեր հարգանքի տուրքը մատուցելու, խոնարհվելու իրենց հերոս զավակների համար, եւ ես կարծում եմ, թե դա լինի նաև մխիթարանք իրենց։ Ամեն ինչ անելու ենք, իրոք ցավ ենք ապրում, եւ մեր հանրապետության նախագահի գլխավորությամբ իշխանությունները ամեն ինչ անել են, օգնեն նաեւ իրենց հարազատներին, մերձավորներին։ Շնորհակալություն։ Վարչապետ, այսօր Ռուսաստանի վարչապետը հայտարարեց, որ շարունակելու են զենքի վաճառքը Ադրբեջանին։ Սա նորմալ համարում եք մեր ռազմավարական դաշնակցի կողմից։ Իհարկե լավ կլինի, որ չվաճառեն, մեր հորդորն է եղել իրենց, ինչպես հանրապետության նախագահը, այնպես էլ մեր, բայց դա իրենց ինքնուրույն գործն է, իրենք են որոշում, բայց մենք որպես ռազմավարական գործընկեր հորդորում ենք, հորդորել ենք, որպիսի իրանք չվաճառեն այդ ադրբեջանցիներին, որոնք զենքը չօգտագործեն, խաղաղ բնակիչներին չկոտրեն եւ մեր զինվորներին չկոտրեն։ Իրոք հորդորել ենք եւ լավ չենք համարում, որ իրանք վաճառում են։ Պարոն վարչապետ, վերջո Ռուսաստանը մեզ ռազմավարական դաշնակից է, թե ոչ։ Դե իհարկե մեր ռազմավարական դաշնակիցն է։ Իրենք չեն երկե երբեք, որ իրենք մեր ռազմավարական դաշնակիցը չեն, բայց նորից եմ ուզում կրկնել, իրոք մեր ժողովուրդը ցավ է ապրում, Ռուսաստանի դաշնությունը զենք է վաճառում ագրեսոր ադրբեջանցուն, Թուրքին, դա վատ բան է։ Մենք օրդորել ենք, ասել ենք, որ մենք դա լավ չենք ընդունում եւ գտնենք ոչ ճիշտ, որ ռազմավարական մեր գործընկերը, մեր դաշնակից ընկերը զենք վաճառի Ադրբեջանի, որը օգտագործում է սպանելու խաղաղ բնակիչների, այդ ծերերի, երեխաների, մի երկիր, մի ժողովուրդ, որ կրակում է դպրոցի վրա, սպանում է աշակերտին, դրանից վատ ես կարծում եմ որևէ մի պետություն, որևէ ազգ չեմ տեսել ես նույնիսկ պատմության մեջ։ Մեր պետությունը ինչ անելու, մի շատ ներ հապատնելու, ավելացնելու է բանակը։ Ինչ մենք անելու ենք, օգնում ենք, օգնելու ենք, շարունակելու ենք, այո, մեր բանակը զինելու ենք, մենք համալրված ենք շատ լավ, եւ եթե համալրված չլինենք, այսօր ուրեմն չէ լինի զինադադար, մենք պարտադրեցինք։ Դա մեր ժողովրդի, ոչ, դա օգնություն է ազգաբնակչությանը, զինվորների ընտանիքին, ոչ թե բանակին։ Դա հախուռն օգնություն է, որ մեր ժողովրդի սրտի ցանկությունն է, որովե մենք դեմ ենք որպես իշխանություն, որտեղ մենք այդ հնարավորությունները ունենք եւ մենք կարող ենք անել դա։ Դրա կարիքը չկա, բայց ես չեմ էլ կարող որովե մեկի կամքին ինչ որտեղ խանգարել, խոչընդոտել, որ ինքը ցանկությունը իր սրտած օգնի։ Նո Գյումրիից նորես, որ գալիս էի Գյումրի, 2-3 մեքենա էր գնում Բեռնատար, օգնություն էր գրած Գյումրիից։ Դե հիմա մենք ոչ ենք խնդրել, որ իրենք կան, իրենց ցանկությունը, եւ դրա համար մենք շնորհակալ ենք։ Պետական միջոցները կավելացնենք, ինչքան անհրաժեշտ լինի, եւ մենք այդ միջոցները ունենք։
Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի շփման գծում գրակոցները դեռ չեն դադարում։ Ղարաբաղի պաշտպանության նախարարության փոխանցումը այս գիշեր հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակների եւ 60 մմ-անոց ականանետերի կիրառմամբ խախտել է գրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը։ Հաղորդագրության համաձայն պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները հիմնականում ձեռք պահ են մնացել պատասխան գործողություններից։ Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի խոստնակ Դավիթ Բաբայանը այդուհանդերձ ընդգծեց. Քառորդի ռազմական գործողություններից հետո լարվածությունը փոքրինչ թուլացել է։ Բայց ամեն ինչ ներկայացրության համեմատության մեջ է։ Համեմատելով այն իրավիճակին, որ եղել է ապրիլի 1-ից 4-ը եւ նույնիսկ վերջին 1-2 տարվա ընթացքում, իհարկե համեմատաբար ավելի այսպես հանգիստ է եղել։ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահների այցից հետո կարող ենք ասել, որ ինչ որ բան փոխվեց դեպի լավը կամ չգիտեմ, ինչ որ մի փոփոխություն եղավ։ Ну, իհարկե պատերազմական գործողությունները այդ 4 օրվա դադարեցվել են, ունիսկ միջև իրենց այցը, իրենք եկել են եւ որպեսի այլ ավելի ամրագրեն, ուրեմն այս դադարի վերականգնումը։ Հիմա կտեսնենք ինչպես է իրավիճակը զարգանում։ Երեք պայմանավորվածություն էր ձեռք բերվել ժամը 15:00-ից 20:00-ի ընթացքում շփման գծի հյուսիսային եւ հարավային ուղություններում խստորեն ապահովել կրակի դադարեցման ռեժիմը եւ սկսել ինչպես հայկական, այնպես էլ ադրբեջանական կողմից զոհված զինծառայողների մարմինների որոնման աշխատանքները։ Հայկական կողմը որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերել է պաշտպանության բանակի զինծառայողներ 1996 թվականին ծնված կրտսեր սերժանտ Ռոբերտ Ալեքսանդրի Աբաջանի եւ 1996 թվականին ծնված շարքային Անդրանիկ Ատոմի Զոհրաբյանի դիերը։ Դավիթ Բաբայանի փոխանցումը մարմինների որոնման աշխատանքները դեռ ավարտված չեն։ Ադրբեջանական կողմին էլ է փոխանցվել մի քանի դիակներ, 7, եթե չեմ սխալվում։ Եվ այս գործընթացը պետք է որ ընթանա, էլի։ Հիմա դա շարունակվելու է այդ ավելի խիստ ռեժիմը, որպեսզի շարունակվի։ Որոշ հատվածներում, այո, որոշ հատվածներում հիմա պետք է ուրեմն գործընթացը ավարտին հասցնի, էլի կտեսնենք ինչպես է զարգանում։ Դիերի որոնման աշխատանքներին մասնակցել է նաև Կարմիր խաչի միջազգային կոմիտեն։ Հայաստանյան պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին ազատության հետ զրույցում ասաց, որ աշխատանքները կարող են փուլային լինել, չբացելով այլ փակագծեր եւ ընդգծելով, որ մանրամասները բացառապես քննարկվում են կողմերի հետ։ Բայց կարող եմ միայն ասել, որ նպատակ կա այս ամեն ինչի եւ մեր միջնորդության այն է, որ պիսի ընտանիքների մի մասը, որ անհամբեր սպասում են օրությունների, ինչ որ օրություններ ստանա իրենց հարազատների ճակատագրի վերաբերյալ, եւ մեզ համար գործողության ավարտը կլինի այն պահը, երբ որ ընտանիքներին համապատասխան կփոխանցեն մարմիններ։ Մինչեւ այդ փուլը, մինչեւ դրան հասնելը, մենք որևէ մանրամասն դրամադրել չեն կարողանալու։ Այս պահի դրությամբ հայկական կողմը պաշտոնական տվյալների համաձայն ունի 46 զոհ, 19 անհետ կորած։ Հարցին արդյոք հույս կա, որ անհետ կորածների մեջ կարող են լինել ողջ մարդիկ, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի մամուլի քարտուղար Արսենոր Հասրցյանն ասաց, որ զերծ կմնա այդ պատասխանից, քանի դեռ պարզ չի յուրաքանչյուր անհետ կորածի ճակատագիրը։ Գիշերն ու այսօր առավոտյան անհանգիստ է եղել նաև հայ-ադրբեջանական սահմանին։ Հայաստանի պաշտպանության նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության փոխանցումը ադրբեջանական կողմը 16 անգամ կրակահերթեր է արձակել հայ դիրքապահների ուղությամբ հայ-ադրբեջանական պետական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում Տավուշի մարզում, կիրառելով հրաձգային, այդ թվում նաև խոշոր տրամաչափի զինատեսակներ։ Հաղորդագրության համաձայն նախորդ օրերի համեմատությամբ խախտումների պարբերականությունը նվազել է եւ ադրբեջանական կողմից արձակված կրակահերթերը կրել են անկանոն բնույթ։ Հայաստանի ռազմական գերատեսչությունը հայտնում է, որ զինված ուժերի առաջապահ ստորաբաժանումները պատասխան գործողությունների են դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Բանկում կյանքը խաղաղ է, հանգիստ, այստեղ վախի նշույլ անգամ չես գտնի, սակայն մեկ այլ խնդիր կա,
կարոտ։ Մարտակերտից այստեղ տեղափոխված տասնյակ կանայք կարոտում են իրենց այնտեղի կենցաղին։ Առավոտ ժամի 4-ից բամբուշկան ունցնասում հնչաներով, ռմբակոցություն, սկզբից չէինք հասկանում, ինչ է կատարվում։ Ֆրֆրալավ գոլոր-գոլորնալավ եկավ, գրզիս թա աստխեն գպավ, սեցի բա աստխսաց իշնելու աներքև, բայ ես ինչ գրակա, ես ինչ բանա, կինաս թուշ մին բանի, մուկ քյուրսե որ տունունք ասում է, մի հարկանի տունը, կինաս ուղիղ են տանը վրեն նրա, երկու օր է տրակ հատրակ, մեր չկշեր վակեսին երեկ ասալ պախավստվեր։ Շատ ուրջ ես, երկու անգամ եմ կորցնում իմ տունը, հաստված չանի մեկ էլ կորցնեմ, հալա հույս ունենք, որ գնալու ենք մեր տունը, մեր գործին լավից, վատից, մեր ապրուստնորից ստեղծելու ենք ապրենք, հալա այդ հույսի տակ Փարքասո սպասում ենք, որ մի բան լինի, ախրե հաջող լինի։ Ամբողջ տունը մեր թողալունք, լի ինչ թողալ, մեր տունը թողալ, եկանք դեղ, ասած մեր դամաշնի կեցած շորերս մլի, էլ որ իչ զապաշոր չում երկավար փոխմորդանում ստե մի բանանը, էսա, կեցիս ինչու, հինչու վար կա իմ հակիս էսա։ Կարոտ ալում, բիզիմ չում նի ինտարած, հրևն տուվալ, հինչը նրա, էլ սախսիպ տկեղ եմ, պայն լող թողալում կտները, երղոն դոշակը, թողալ եկա, պախալ, դես հա հեպ կտինանք դուրոցունան ինչ յունշ։ Լավակինը մերտանը իմ պանս պանը գետնի վրա կնենք, կաստես դրա գրավատին չէ ընդեղ ալավը, ընդեղ ախրը հինչ կամ մեր ճաշը մեր պանը, բայ վերը ժամ հինչ ճաշը զելունք իպալնք կերելնք։ Դրու պակամ եկա, աշխատանք իմ եկա, աշխատանք սկնդողա եկա։ Ամեն իրիկուն կնելիս, առավոտ զարտնալիս, ադզին եզին սվենը ժվանի, բսր բայեղծ ժից ուսիվա դումա։ Եթե ուղարկին կգնանք, ամպայման կգնանք, եթե ռմբակություն չի լինելի, եթե պատերազում չի լինի։ Ոտերս չի աշխատում է։ Մին շեպեր թարաջ ասալում տրակուշկա, պրծածա, մին եվ այնը տրակատրակնանում։ Մետիս տորոս գրում։ Սում են կիչ-իչ գրակոց անելը, այդա անորմը։ Կնեն հրադաթալին են չէ կավատում։ Չէ։ Մեր հավատանք լակնի, մեծ։ Հավանամաս Աստոտա խաղաղություն է մեր խուխը
ախբորս խոխը կենան դե, երկու պեսան, երկու տղան։ Մեղք են էլ է ժողորդ են, Մերիկա էլի, ես կան տանջակ կելի մոց։ Չիլի։ Ամենա մեծ ծավը հազատ գործնել նա, դունն էլ ճահանամ է, տան տեղը գալիս է, էլի մի բան ստեղծում եք լավիս վատի ճյուլա են գնում, որ մեր ուզած մեր կամքով չի, բայց եվ այնպես էլի գոյություն պահելու համար էլի տունա էլի ստեղծում եք պարտադիչի իմ բաները, մահճակալները օայմանում շիկարն լինեն, ինչպես է ասել ծերնակը, ամի մի շող կուպցնել ես իր առաջվա բունն է հիշում, այ հետենց կանըք էլ, ինչ ասեմ, դե որ նայում ենք պատմությանը, մենք առաջին չենք, հե ոչ էլ վերջինն ենք, կյանքն հետենց է գլա, հետենց գնումա, բայց եվ այնպես խաղոցուն ենք ուզում։ Մի քանի տասնյակ քաղաքացիներ այսօր Երևանի կենտրոնում բողոքի ցույց անցկացրեցին, քոչանելով միջազգային կազմակերպություններին, մասնավորապես Ղարաբաղյան հակամարտության միջնորդ ԵԱՀԿ Միսկի խմբին, փոփոխել իր քորոշումն ու հավասարության նշան չդնել հակամարտող կողմերի միջև։ Պահանջն է, որպեսզի միջազգային համայնությունը չլռի եւ այդ ամեն գործողությունները, որոնք ուղղված են Հայաստանի դեմ, կանխել եւ որպեսզի մեր ձայնը լսելի լինի ամբողջ աշխարհին, որ հայ ժողովուրդը պատրաստ է տալ պատասխան այս կազմակերպությունների ռեակցիան իրադարձությունների բացակայումը, այդ պատճառով մենք կարծում ենք, որ նրանք պետք է հավասարության նշան չդնեն հակամարտության բոլոր կողմերի միջև եւ հանդեսքան դաշնակցի դերում, ինչպես որ բազմիցս հայտնի է։ Տարբեր պաստառներով Հանրապետության հրապարակում հավաքված ցուցարարները մեկ րոպե լռությամբ արգեցին քարոջա ռազմական գործողությունների զոհերի հիշատակը, անուն առ անուն հիշելով նրանց. Ուրֆանյան Արմերակ, Սլոյան Քյարամ, Մովսեսյան Ռուդիկ, Թորոյան Հայկ։ Այնուհետև կազմակերպիչներից Մայնե Մանուչարյանն ընդերցեց իրենց պահանջները։ Հակամարտության վերսկսումը կանխելու համար հարկավոր է անհապաղ դատապարտել այս ցնցող ագրեսիան եւ սահմանել պատժամիջոցներ հրադադարը խախտած ու ագրեսիան ստանձազերծած կողմի նկատմամբ, ասված էր հայտարարությունում։ Պահանջներից մեկն էլ Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանին է ուղղված։ Ռուսաստանը, որպես ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող երկիր, պետք է դադարեցնի զենքի մատակարարումը ագրեսոր ճանաչված կողմին, ասում են նրանք։ Միջազգային հանրությանը, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկրներին եւ համանախագահողներին, որթեգրել ստորև նշված քայլերը, որոնք ուղված կլինեն Լեռնային Ղարաբաղի շուրջ հնարավոր ռազմական գործողությունների կանխարգելմանը, դադարեցնել կեղծ հավասարության փորձերը։ Այս մոտեցումն այլևս ընդունելի եւ ավելին արդյունավետ չէ մեղադրել բոլոր կողմերին, երբ հստակ է, որ ագրեսորը եւ հարձակվող կողմը Ադրբեջանն է։ Ցույցի մասնակիցները պնդում են, որ Մինսկի խումբը պետք է միջոցներ ձեռնարկի Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում անցած շաբաթ սկսված ռազմական գործողությունների արբանյակային լուսանկարները ստանալու համար, որպեսզի որոշի հրադադարը խախտող կողմին։ Նրանց պահանջներից է նաև Լեռնային Ղարաբաղը բանակցային սեղանին հետ վերադարձնելը։ Ցուցարարները իրենց պահանջները ամփոփող նամակները հանձնեցին Ֆրանսիայի, այնուհետև Ռուսաստանի դեսպանություններ։ Համանախագահող Ֆրանսիայի դեսպանատան ներկայացուցիչը վերցրեց նամակը, իսկ Ռուսաստանի դեսպանությունն այդպես էլ անարձագանք թողեց ցուցարարների պահանջը։ Նրանք էլ որոշեցին այն գցել փոստարկղը, նամակը նաև 1 դոլարանոց տեղադրելով։ Էս մեր նամակն է իրան։ Ուսանող լեզուն հասկանալի կլինի, որովհետև նաև դրանն է իրանց այս պայդրությամբ արդարացումը, որ իրենք զենք են վաճառում Ադրբեջանին։ Դեսպանատներից հետո ակցիայի մասնակիցները հայտարարեցին, որ նամակը նաև կուղարկեն Միացյալ Նահանգների դեսպանատուն եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Պարոն Ավետյան, ուրեմն ներկա վիճակում, երբ որ մենք Ղարաբաղյան շփման գծից լարված իրավիճակից հետո, զոհերից հետո ականատես եղանք ադրբեջանական ռազմատեխնիկային եւ մեծ ֆինանսներ են փաստորեն Ադրբեջանում ուղվում հենց ռազմատեխնիկային եւ համատական կարգով, որ նայենք մեր տնտեսությունը թույլ է, ըստ ձեզ տնտեսության կառավարմանը ինչ արդյունավետ մեխանիզմներ կան, որ հնարավորինս կարողանանք տնտեսության զարգացման շնորհիվ օժանդակելու բանակին։ Դե ես կարծում եմ պետք է նայել ոչ ժամկետվա մասին ա խոսք, ասենք արճաժամկետը, երկարաժամկետ։ Երկարաժամկետի համար նայած ոնց կզարգանա այս ամեն ինչը, բայց այս պահին կամ շատ ուշ է խոսել ռազմավարական ինչ-որ փոփոխությունների մասին, կամ շատ շուտ,
այսինքն կարճաժամկետ շատ դժվար է ինչ-որ բան ռազմավարական փոխել լինի դատանտեսությունում կամ քաղաքական ոլորտում։ Կարճաժամկետը սենց ասեմ, մեր մոտ խնդիրը այն է, որ դոլարային եկամուտները, դոլարային արտարժույթի սենց ասեմ կարիք է լինելու, եթե Ասվաշյանի վարդարան այս ամեն ինչը, այսինքն ամեն ինչ ինչ-որ ներկրվում է, դոլարով պետք է վճարվի։ Մեր մոտ պահուստները մոտարապես 1.7 միլիարդ են, 2 միլիարդ չկա, այսինքն դա կարող է խնդիր առաջանա, եթե սա երկար տևի։ Այս առումով միակ ձևը երկարաժամկետ, որը կարելի է ապահովել այդ արժույթի պակասը, դա արտանումն է, բազմիցս ասվել է, խոսվել է դրա մասին, պահուստներն էլ ատեղից են գալու։ Կարճաժամկետ յուրաքանչյուր պարագայում ես խորհուրդ կտայի, որ բոլորը սպահենք մեզ ոնց որ միշտ, այսինքն ինչքան մենք ավելի զսված լինենք, ավելի մեր ոնց ասեմ չսպառենք կամ եւ այլն, այդ ամեն ինչը իջեցնում է իհարկե տնտեսության ակտիվությունը, աշխատատեղերը կկրճատվեն, այսինքն հարկերը կիջնեն ու դա մեզ իօգուտ մեզ չի լինելու։ Երկրորդը միջին ժամկետում ես կարծում եմ ՏՏ-ի իհարկե ՏՏ-ի ներուժը պետք է օգտագործվի, ձեր իմիջայլուց առաջինի ձեր բանը հարցազրույցը արդեն Կարեն Վարդանյանի հետ շատ կարևոր էր, ու ես կարծում եմ այդ ամենամեծ պոտենցիալը ունի այդ ոլորտ Հայաստանի համար, երկարաժամկետ, կարճաժամկետ բոլոր պարագաներում, այսինքն եթե ես սովորաբար կտրուկ տենց բաներ չեմ անում, եզրակացություն չեմ սիրում անել, բայց եթե այս երկիրը ունի ապագա, անկախ ապագա, բարեկեցիկ ապագա, դա լինելու է ՏՏ-ի, ի շնորհիվ ՏՏ-ին, այսինքն ուրիշ պոտենցիալ որպես տնտեսագետ այս պահին կամ մոտակա 10-15 տարիներում ես չեմ տենում, թեթև արդյունաբերություն լինի դա, գյուղտնտեսություն, իրանք շատ փոքր, շատ քիչ եկամուտ բերող ոլորտներ են, եթե Թուրքիայի սահմանը չբացվի թեթև արդյունաբերության մասին ընդհանրապես խոսք չկա։ Շատ է խոսվում անարդյունավետ կառավարման մասին, օրինակ մի քանի քաղաքական գործիչներ, տնտեսագետներ խոսում են նրա մասին, որ ֆինանսները անարդյունավետ են օգտագործվում, չգիտեմ, եվրոպական ստանդարտներին համապատասխան ինչ-որ ուսումնական կենտրոններ են կառուցվում, շրջայլություններ, ծախսերն են ուրճացվում, այս առումով ինչ պետք է արվի։ Այն, որ օպտիմալ ձևով չի ղեկավարվում երկիրը, դա փաստ է, այսինքն ստեղ շատ շահերի բախումներ կան եւ այլն, բոլորս է գիտենք այդ խնդիրները, ես հույսով եմ, որ այս կոնֆլիկտը հաղթելուց հետո մենք բոլորս, ու նաեւ մեր ղեկավարությունը, ինքնա անալիզներ, ինքնա վերլուծություններ կարվեն ու ճիշտ քայլեր կսկսեն արվել, այս ամեն ինչը որը ստեղծվել ու մենակ այս իշխանությունների մասին չի խոսք, 15 տարի, 20 տարի մեր մոտ արտանման կարիք է եղել, դոլարի խնդիրներ ենք ունեցել, վերջերս այդ պարտկերով ենք լրացնում, այսինքն սա մենակ էս 5-6 տարվա խնդիր չի, բայց պետք է այդ դասերը քաղել, այսինքն այդ բալանսները կուտակվում են ու այս պահին մենք նամանավանդ այս ռազմական վիճակներում դա զգում ենք ու ցավոք սրտի սա այս ռազմավարական երկարաժամկետ պլանավորումը չի արվել, անտեսվելա կամ չգիտեմ, հույս են ունեցել, որ չգիտեմ ոնց, չգիտեմ ով մեզ կօգնի կամ ինչ-որ միջազգային հանրություն եւ այլն, դա իրատեսական չէ։ Դեռևս 2015 թվականին Արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացուցիչները Հայաստանում իշխանությունը կոչ արեցին, որ բավական է վճարեք ռուսական ընկերությունների հիմնականում կուտակած պարտքերը։ Ես ճիշտ ասած այդքան ծանոթ չեմ այդ ամեն ինչին, ես մի բան կարամ ասեմ, որ այդ վարկերը, որ մեզ տրվում են, շատ խոսակցություն ա գրում միջազգային, ասենք թե այդ ԱՄՀ-ն եւ համաշխարհային բանկը եւ այլն, ինչքանով ինչու իրանք ոչ մի բան չեն ասում եւ այլն, մի բանը ասելն է, դա հանրային ձևով ասելն է, մյուս բանը ասել եւ անել ոչ այսքան ասած, ցենց ասած հանրային ձևով, այսինքն այս պարտքերը, որ մենք վարկերը որ վերցրել ենք տարիների, այս վերջի 5-6 տարիների ընթացքում, իրանք եղել են հենց մի արևմտյան կիսապաշտոնական կառույցներից, այսինքն իրան գործում են հենց արևմուտքի շահերն են պահպանում, այսինքն եթե վիճակը վատթարանա, լավագույն դեպքում ես կարծում եմ մեզ այդ վարկերի հոսքը, դոլարային հոսքը այդ կողմից կարող է չկրճատվի, բայց ելի եմ ասում, ուրիշի վարկերի վստահելով կամ սպասելով որևէ մեկը քեզ դոլար կուղարկի, կտա, դա երկարաժամկետ ոչ շատ անլուրջ մոտեցում է։ Շատ լավ, իսկ կրկին վերադառնալով տեղեկատվական տեխնոլոգիաների հա ոլորտին, ստեղ ֆինանսական մեծ ներուժ է պահանջվում, ձեզ ներդրումներ մեծ են պահանջվում, հաշվի առնելով նաև հենց այդ ոլորտի մասնագետների պատրաստակամությունը օգնելու բանակին։
Ես կարծում եմ հիմա որոշ քայլեր են արվում հասարակության մեջ, որ դրամահավաքներ։ Ես սովորաբար դրամահավաքների նվիրատության այսքան չեմ շատ բացասական կողմեր ունի այդ ամեն ինչը։ Այս պարագայում, երբ որ մեր պետությունը այդքան հասունացած չի, ինստիտուտները հասունացած չեն, ղեկավարությունը եւ այլն, այդ երևի թե շատ էֆեկտիվ գործիք է մեզ բոլորիս համար, օրինակ Repat Armenia-ի վերադարձ Հայաստանի հարավակը, ես ինքս եմ մասնակից, արդեն ուղարկվել են որոշ բաներ մարտահրավերական։ Ես կհորդորեի, որ այդ ձևով փորձենք օժանդակել, եւ ելի եմ ասում, սա պետության խնդիրն է, ղեկավարությունը սա պետք է պլանավորեր, լուծել աս ամեն ինչը։ Հիմա եթե մենք դրան չենք հասել հլվոր, ու բոլոր երկրներն են անցում, մոնարխիաներ, դիկտատուրաներ եւ այլն, հիմա մենք դրան հլվոր չենք հասել, ու պետքա այսպիսով նաեւ հասարակությունը օժանդակի։ Հիմա ինչ անես, որ այս փուլում ենք հիմա, իհարկե պետքա պահանջել, պարտադրել, որ ավելի ճիշտ գործեն, բայց ժամանակ, մեր ժամանակ այդքան երկար չէ, որ այսինքն պետքա նաեւ հասարակությունը օգնի։ Թալիշի զորամասերից մեկում ծառայող Գևորգ Սարգսյանի մայրը Լեռնային Ղարաբաղում իրավիճակի սրման օրվանից տղայից լուրջ ուներ։ Լրատվական կայքերից մեկում հայտնված լուսանկարից է համոզվել, որ որդին ողջ է։ Կայքի տրամադրած լուսանկարը տեսնելուն պես, սակայն անհանգիստ մայրը կասկածեց, որ պատկերված իր տղան չէ։ Չգիտեմ, հավանաբար դեպս սիրտս հիմա անհանգիստ է, գիտեմ, որ իմ տղեն է, բայց համել կասկածում եմ, ուզում եմ Ռոզայից ճշտեմ։ Ռոզան այն զորամասի խոհարարն է, որտեղ ծառայում է տղան։ Տիկին Ազգանուշը նրան է զանգում։ Կայքում նկարը տեսնելիս տղային անմիջապես ճանաչել է, բայց հիմա ավելի մեծ չափսի նկարում Գևորգն իրեն նման չէ։ Դե դուք ավելի վերջինը դուք եք տեսել իմ տղունի, չասեմ արմի։ Սարգսյաններն իրեն զինվոր որդուն վերջին անգամ 10 ամիս առաջ են տեսել։ Այս ընթացքում Գևորգն անճանաչելիորեն փոխվել է։ Իմ տղեն է։ Ռոզան ասում է իրանց ռոտանը, տեսեք ինչքան անջանաչելի է դարձել, ինչքան է մեծացել, իրանց մոտը ինչ շատ հասունացել է դեմքը, շատ է չաղացել է դա, չէ, ինչքան բաների միջով են անցել։ Վերջնականապես համոզվելով, որ լուսանկարում իրենց տղան է, ամբողջ ընտանիքի դրամատրությունը բարձրանում է։ Մայրը հպարտությամբ սկսում է պատմել, որ թեև տղայից հիմա լուր չունի, բայց վստահ է նրա հետ ամեն ինչ լավ է։ Ամսի մեկին էր դիրքերից իջել։ Իրանք մեկին պիրես մենք այն էր, մեկին իջել էր, ասեց իջնեմ բատալյոն, իրիկոնը կզանգեմ, կխոսենք, ու այդ զանգնա, որ պիտի գամ, այդ օրը չկա, հաջորդ օրը դե արդեն իմացարկես խանաշփոթի մասին։ Վերջին անգամ զրուցելիս մոր հավաստմամբ Գևորգի տրամադրությունը բարձր էր, վստահ սեփական ուժերին։ Շատ լավ տրամադրությունը, բարձր, ռիսկով, դուխով, այսպես ասում եմ, չմտածեք, ամեն ինչ լավ է, մենք այստեղ շատ լավ ենք, մենք մենակ չենք։ Ինքնաձիգերով մարտի պատրաստ զինվորների խմբակային նկարը Ազգանուշ Սարգսյանը ձեռքից վայր չի դնում, տղայի երկրորդ նկարն է զինվորական հագուստով։ Մինչև որդու վերադարձը պատրաստվում է տան ամենաերևացող հատվածում փակցնել։ Շատ կարևոր տեղում։ Գևորգի հայրը Սարգիսը ավելի զուսպ է, կնոջ անընդհատ հնչող ամեն ինչ լավ է լինելուին ավելացնում է իր եթեն։ Եթե մեր կառավարությունը մի քիչ զինի մեր զորքին, շատ լավ կլինի։ Ընտանիքի համար, սակայն, ամենից ոգևորողն ու միաժամանակ ապշեցնողն իրենց համար երեխա համարվող զինվորների ցուցաբերած վարքն է։ Բարերել չի, երևի բարարանում էլ բար չկա, որ ասում ես երեխեքին ինչով կարյան նկարագրել, որ իրանք ինչ ուժեղ են։ Այդ ուժը ինձ էլ է փոխանցվում, հավատացեք, որտեղ տեսեք հիմա ես չեմ հուզվում, չեմ լացում, չգիտեմ, միստերիայի մեջ չեմ ընկնում, որտեղ գիտեմ, որ վստահ եմ, որ երեխեքը շատ ուժեղ են, շատ ոգևորված են, ես ամեն մեկի դեմքին նայում ես, արդեն գիտես, որ պատրաստ են։ Բանը գնալուց 2 օր առաջ է։ Գևորգի ծառայությանը 10 ամիս է մնացել, գալու է ու ուսումը շարունակի, ապագա բժիշկ է։ Տղայի լուսանկարը ձեռքին մայրը մեզ ճանապարելիս որդուն ու բոլոր զինվորներին բարի վերադարձ էր մաղթում։ Իսկ ռեպորտաժը պատրաստելու ժամանակ զանգեց հաղորդելու, որ տղան վերջապես զանգել է, ողջ է ու առողջ, իսկ նկարում հաստատ ինքն է։
Կենտրոնական զինվորական հոսպիտալում այսօր բուժում է ստանում Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում վիրավորված 36 զինծառայող։ Հոսպիտալի պետ Արամ Ասատուրյանը լրագրողներին հայտնեց, որ նրանցից 2-ի վիճակը ծանր է, 4-ի վիճակը ծայրահեղձան է։ Այդ 4 ծառայող ծանր գնահատված վիճակներում վիրավորների մեջ շարքային զինծառայողների թիվը կազմում է 2։ Այն 2-ը երկրապա կամավորական միության ներկայացուցիչներ։ Եվս մեկ ծայրահեղձանը հիվանդի մոտ դրական դինամիկա եղել է։ Այո, պակաս էլ է, եթե դուք հիշում եք, եղել է 5։ Բագդասարյան հարարի վիճակը գնահատվում է արդեն ծանր։ Ծառայող ծանրից դա նշանակում է, որ մենք ունենք դրական ընթացք բուժման մեջ, և վիճակը գնահատվում է ծանր։ Ծայրահեղ ծանր վիրավորներից մեկը շուտով կվիրահատվի, բժիշկները սպասում են նրա վիճակի կայունացմանը։ Ողնաշարի վրա մենք պետք է նաև աշխատանք տանենք, քանի որ բեկորը դերևս ողնաշարի միջ ողային տարածության մեջ մխրճված է։ Ինքը ունեցել է որովայնի, կրծքավանդակի բազմաթիվ վիրավորումներ, և թոքի վնասումով, և լիարդի, և փայցախի և ստամոքսի։ Մենք այն ծավալը, որը որ անմիջապես անհրաժեշտ է կյանքի ցուցումներով իր ապահովելու, մենք դա ապահովել ենք այդ փուլը, հա։ Հիմա վիճակը երբ որ կկայունանա, վիճակը թույլ կտա, մենք երկրորդ փուլով ողնաշարը կվիրահատենք։ Հոսպիտալի պետի խոսքով դեռ վաղ է խոսել վիրավոր զինծառայողների դուրս գրման մասին։ Այս օրերին նոր վիրավորների ևս չեն սպասում։ Եթե այդպիսի հիվանդներ կան, ապա նրանց վիճակը դեռ թույլ չի տալիս տեղափոխվել, ասաց Արամ Ասատուրյանը։ Երբ որ վիճակները թույլ կտա, ես կտեղափոխեմ անշուշտ։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվող Գևորգ Խուդոյանի հայրը պատմեց, որդին արդեն 3 անգամ վիրահատվել է, զինվորը վիրավորում էր ստացել գլխի շրջանում։ Ինքը ասում է, ես այդ բանն եմ հիշում, որ գրակետին, ես մուրագետին, ու ուշքի այեք է, 2 րոպեց ուշքի այեք է, ու ասմա, բանը մայկա են չաղե, ինչ-որ այդ վերքը կապել են, որ չարունահոսի։ Այսօր վերակենդանացման բաժանմունքում գտնվող Գևորգին նաև մկրտել են։ Հայրն ասում է, Ղազարավան գյուղը զինվորի ապաքինմանն ու վերադարձին է սպասում։ Ծանր ծայրահեղ, բայց թե դեպի լավն է գնում, որոշել ենք հիմա մկրտենք իմ տղային։ Այսօր։ Այսօր, ես այս պահին գյուղապետը պետք է ներկայանա որպես կնքահայր, ու կգնքենք իմ տղային, հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Ավետի Զարգարյանի ազգականուհին էլ պատմեց, վիրավոր զինվորի վիճակի մասին 3 են տեղեկացել ու եկել են նրան տեսակցելու։ Հայրն ու մայրը Ռուսաստանում են, ինքն էլ այնտեղից էր վերադարձել զինվորական ծառայության անցնելու համար։ Ողնուղեղն է, ոտները, ձեռները։ Ու ինչ են ասում բժիշկները։ Ռեանիմացում է, չգիտենք, լսել ենք, եկել ենք։ Զինվորական հոսպիտալի բակում հավաքվածների հարազատները միաձայն պնդում էին, զինվորներից բոլորն էլ ապաքինվելուց հետո ցանկանում են ծառայության վերադառնալ։ Պատրաստ են այսօր էլ նորից մարտին հետվելու, հայրենիքը պաշտպանելու։ Ցանկություն ունեն հետ գնալու, ստանալու։ Վստահաբար բոլորն էլ պատրաստ են։ Մենակ խաղաղություն տիրի աշխարի վրա, որտեղ մենք պատերազմ ուզող ժողովուրդ չենք։ Մենք միշտ խաղաղության կողմնակից ենք, հա, կարևորը խաղաղությունն է։